Ամերիկայի Միացյալ Նահանգների Պաշտպանության նախարարությունը հաստատել է, որ նախագահ Ջո Բայդենի վարչակազմը թույլ չի տա Թուրքիային սպառնալ Վաշինգտոնի դաշնակիցներին Սիրիայի հյուսիսարևելքում։ ԱՄՆ Պաշտպանության նախարարության խոսնակը Sky News-ին ասել է. Տեղեկություններ կան, որոնք ցույց են տալիս, որ Թուրքիան վարձկանների խմբի միջոցով պատրաստվում է ռազմական գործողություններ իրականացնել Սիրիայի հյուսիսարևելքում քրդերի դեմ։ Բայդենի վարչակազմը թույլ չի տա Թուրքիային սպառնալ մեր քուրդ դաշնակիցներին, ասել է ԱՄՆ Պաշտպանության նախարարության խոսնակը։ Նշենք, որ թուրքական իշխանամետ լրատվամիջոցները գրում են, որ ԱՄՆ-ն 50 բեռնատար զենք զինամթերք է ուղարկել Սիրիայում գործող քրդական բանվորական կուսակցությանը և ժողովրդական պաշտպանության ուժերին այն լուրերին զուգահեռ, որ Թուրքիան ամեն պահ կարող է ռազմական գործողություն սկսել Սիրիայում։ Նշվում է, որ 50 բեռնատարներից բաղկացած շարասյունը մուտք է գործել Սիրիայի Քամաշել քաղաք։ Բեռնատարներում եղել են զենքեր և նյութատեխնիկական միջոցներ։ Հիշեցնենք, որ քրդական բանվորական կուսակցությունը և ժողովրդական պաշտպանության ուժերը Թուրքիայում համարվում են ահաբեկչական կազմակերպություններ, իսկ ԱՄՆ-ն քրդական բանվորական կուսակցությանը համարում է կարևոր գործոն ահաբեկիչների դեմ պայքարում։ ԱՄՆ-ում կայանալիք ժողովրդավարության թեմայով գագաթնաժողովին չեն հրավիրվել Թուրքիան և Ադրբեջանը։ Հայաստանը հրավիրված երկրների ցանկում է։ Արմեն պրեսի հաղորդմամբ այս մասին տեղեկացնում է հայ դատի հանձնախումբը, ներկայացնելով հրավիրվածների ցանկի վերաբերյալ Պոլիտիկոյի հղումը։ Սա կտրուկ, բայց ոչ անակնկալ կշտամբանք է Ադրբեջանի նավթային միապետությանը և Թուրքիայի նեո-օսմանական բռնապետությանը, նշել է հայ դատի հանձնախումբը։ 2021 թվականի դեկտեմբերի 9-ից 10-ը ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը կհյուրընկալի ժողովրդավարության երկու գագաթնաժողովներից առաջինը, որը կհամախմբի կառավարությունների առաջնորդներին, հասարակական կազմակերպություններին, մասնավոր հատվածին, հաստատելու ժողովրդավարության նորացման օրակարգը, համատեղ ջանքերով դիմակայելու այն սպառնալիքներին, որոնց այսօր բախվում է ժողովրդավարությունը։ Մեդիալաբի հարցերին պատասխանում է քաղաքագետ Արմեն Բաղդասարյանը։ Պարոն Բաղդասարյան, ազգային ժողովի ընդդիմադիր Հայաստան խմբակցությունը նոյեմբերի 8-ին հանրահավաք է հրավիրել, որով իրենց բնորոշմամբ հիմք է դրվելու համազգային ընդվզման։ Այս պահին համազգային ընդվզման հիմքեր տեսնում եք։ Այո, հիմքերը կան, սկսած սոցիալականից, վերջացրած այլ խնդիրներով, բայց չեմ կարծում, թե Ռոբերտ Քոչարյանն այն քաղաքական լիդերն է, իսկ իր ղեկավարած քաղաքական ուժը այն ուժը, որը պետք է առաջնորդի այդ շարժումը։ Իսկ օրվա իշխանությունն ինչով եք պայմանավորում, ինչու ավելի շուտ կամ ուշ ընդդիմությունը հանրահավաք չհրավիրեց։ Օրվա ընտրությունը պատահական չէ, կարծում եմ ընդդիմությունը փորձում է լուրջ շարժում սկսել, որը նախատեսված չէ մեկ օրվա համար։ Եթե հաջողեն մարդաշատ հանրահավաք կազմակերպել, դա կկրի շարունակական բնույթ, և նրանք և նոյեմբերի 9-ին, և 10-ին կշարունակեն հանրահավաքները։ Օրվա ընտրության նպատակն ակնհայտորեն անցյալ տարվա նոյեմբերի 9-ին ստորագրված կապիտուլյացիայի 1 տարին է և հիմնական ասելիքն էլ դրան է վերաբերելու։ Ընդդիմության նկատի ունեմ նաև պատիվ ունեմ Դաշինքը, քանի որ նրանք էլ են մասնակցելու այդ հանրահավաքին, հանրահավաքների նախորդ փորձերը հաշվի առնելով, կարծում եք կհաջողի նրանց մարդաշատ հանրահավաք ապահովել։ Դա կախված կլինի նրանց ներդրած ռեսուրսներից։ Բավականին լուրջ հիմքեր ունեն այդպիսի շարժում նախաձեռնելու, ուղղակի մի քանի հանգամանքներ պետք է դիտարկել։ Նախ և առաջ համավարակի այս պիկին որքանով է նպատակահարմար նման հավաքներ կազմակերպել։ Չեմ խոսում օրենքով արգելելու մասին, ընդհանրապես առողջ տրամաբանությունը հուշում է, որ ցանկացած քաղաքական ուժ պետք է ավելի պատասխանատու լինի և զերծ մնա նման հավաքներից։ Եվ երկրորդը, որևէ ուժ, որ հավակնում է դիմադրության շարժում սկսելու, պետք է ներկայացնի շատ հստակ ծրագիր, հստակ անելիքներ ստեղծված իրավիճակից դուրս գալու համար։ Կոնկրետ Ռոբերտ Քոչարյանի ղեկավարած ուժն ինչքան էլ փաստարկներ բերի, միևնույն է, չի ներկայացնում, թե ինչ կանեն իրենք, եթե իշխանության կան։ Այս հստակ ծրագրի բացակայությունն է նաև պատճառը, որ իրենք չեն հաջողում։
Պարոն Բաղդասարյան, իսկ Ռոբերտ Քոչարյանի անմիջական մասնակցությունը կամ ինչ-որ ձևով նրա ներկայությունն այդ շարժման վրա ինչ ազդեցություն է ունենալու, որովհետև շատերը կարծում են, որ ընդդիմության անհաջողությունների գլխավոր պատճառը երկրորդ նախագահի գործոնն է։ Ականհայտ է, որ գործող իշխանությունները շատ լավ օգտագործում են Քոչարյանի գործոնը մարդկանց ցույց տալու, թե իրենց այլ ընտրանքը նրանք են։ Նրանք կվերադառնան, եթե մարդիկ իրենց չսատարեն։ Ինչն էլ այո, նպաստում է, որ այդ բողոքի ալիքները շատ մարդաշատ չլինեն։ Այսինքն Նիկոլ Փաշինյանի համար պարզապես իդեալական ընդդիմադիր է։ Նույն կերպ էլ Նիկոլ Փաշինյանն է Ռոբերտ Քոչարյանի համար իդեալական, որովհետև որևէ այլ ղեկավարի դեպքում իր անցյալը հաշվի առնելով չէր համարձակվի կրկին հավակնել պետության ղեկավարի պաշտոնին, բայց քանի որ Փաշինյանը ձախողվել է գրեթե բոլոր ոլորտներում, դա հնարավորություն է տալիս համարձակվելու կրկին երկիրը ղեկավարելու փորձ անել։ Այնուամենայնիվ ամսի 8-ին ընդդիմությունը կկարողանա մարդաշատ հանրահավաք անցկացնել, որը հիմք կդառնա հետագա հանրահավաքների, ինչպես ձեր խոսքում նշեցիք։ Ոչ, կարծում եմ, սպասվածից թույլ և պակաս մարդաշատ կլինի, բայց նրանք կփորձեն պերմանենտ շարժում սկսել, իսկ հաջողությունը կախված է բազմաթիվ գործոններից, այդ թվում համաճարակային իրավիճակից, որովհետև իսկապես շատ բարդ վիճակ է, և անգամ Քոչարյանի կողմնակիցները, որոնք այլ պարագայում կմասնակցեին այդ հավաքին, այս դեպքում վստահաբար նրանց զգալի մասը չի մասնակցի։ Մեր պետության ժողովրդի համար գոյաբանական հարցերում մենք պետք է համախոհ լինենք, և այստեղ մշտապես եղել է այդպիսի համախոհություն նախկինում, երբ գուցե և Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի պաշտոնավարումների շրջանում չարժեր էլ նրանց այդ քաղաքականությունն իրականացնել, որովհետև նրանք իչարս էին օգտագործում այդ համախոհությունը։ Հետո մենք պարզեցինք, որ նրանք բանակցել են բոլորովին այլ դավաճանական փաստաթղթերի և համաձայնությունների շուրջ, բայց այն ժամանակ քաղաքական ուժերը բավարար պատասխանատու էին։ Նրանք, ովքեր իշխանության գլուխ էին այն ժամանակ, Ղարաբաղյան խնդիրը և հայ ժողովրդի համար կենսական կարևորության այն հարցերը, որոնց մասին մենք խոսում էինք, ընդամենը միջոց էին դարձրել սեփական իշխանությունը երկարաձգելու համար։ Եվ նրանք այսպես կոչված ընդդիմության դիրքերում այս ամենը փորձում են օգտագործել իրենց ռևանշն իրագործելու համար։ Նրանք թքած ունեն Հայաստանի վրա էլ, Արցախի վրա էլ։ Եթե նրանք դույզն ինչ չափով մտահոգ լինեին այս ամենով, ինչ Արցախում է տեղի ունենում, նրանց որդիները և իրենք Արցախում կլինեին, և Արցախի համար օրնի բուն ջանք չէին խնայի։